կարծում եմ, որ Մաթեոսյանը մաքուր գրականություն է։ Ենթադրում եմ, որ նկատի ունես դրամատուրգիական չլինելը, բայց Մաթեոսյանական պատմում սերնդի շարունակականության փիլիսոփայությունը միջանցի գործողություն չէ, միջանցի գործողությունն է դառնում գոմշացուլի որոնումը։ Երբեմն նա թույլ էր տալիս, որպեսզի իր խաղին մենք հետևենք խոշոր պլանով։ Որքանով է կինոգենիկ գիրը Մաթեոսյանական։ Այս ներկայացումը դիտելիս նույն զգացողությունը ունեցա, ինչ ունեցել էի Ֆրանչեսկո Ռոսսիի 1965 թվականին նկարահանած «Ճշմարտության պահը» ֆիլմը դիտելիս։ Միջպատերազմական ժամանակ այն Նարինե Գրիգորյանն էր, պատերազմից հետո բացարձակապես այլ Նարինե Գրիգորյանը, և իր գաղափարահուզական կողմնորոշումները լրիվ այլ են, կարծես ծանոթ, կարծես անծանոթ։ Նարինեի և մասնակցությամբ և բեմադրությամբ ներկայացումներ էլի եմ տեսել, չեմ կարծում, որ այս ներկայացումը ինչ-որ ձևով կարելի է համատել իր նախորդ ներկայացումների հետ։ Տարանցումներ կատարելու համար ինքը կիրառում է օտարման էֆեկտը, որը դառնում է մեկ բնապատկերը պատմող նկարագրող, մեկ էլ ինքը սկսում է բնապատկերը խաղալ։ Մադառնում է դերասան սիմֆոնիա։ Ներկայացման ընթացքում ոչ միայն Նարինեն է մտնում իր կերպարի մեջ, այլև Հայկն է մտնում Նարինեի կերպարի մեջ։ Հին հավատի համաձայն գետնի տակ կարմիր կովը, երբ որ բառաչում է, երկրի վրա երկրաշարժ է տեղի ունենում։ Ինձ իսկապես երբեմն թվում էր, որ իմ հետևում կանաչ դաշտ է սկսվում։ Այստեղ էպիկական ելևէջումները շատ են։ Մոտ 200 անգամ կրկնվում է Գոմեշը բառը, փոքր պատմվածքի այդքան մեծ չէ, մոտ 20 Իմ աչքի առաջ տեսնում եմ, թե ինչպես այս քայլող մարդը դարձավ կենդանի։ Մենք ընդհանրապես գործ ունենք տիեզերանիստ նյութի հետ։ Մաթեոսյանը այնպիսի մի գողտրիկ կոթող է ստեղծել, որ շատ դժվար է մոտենալը, շատ հեշտ է վնասելը։